Բարի երեկո, եղբայրներ, քույրեր. Անոր ելքը եղինքի ծայրեն է, եւ անոր շրջանը միջև անոնց ծայրերը, եղբայրը այդպես կարդաց, արևի մասին է, արեգակի մասին է, եւ անոր դակությունեն բան մը չի դիմանար. Իրոք, որ արեգակը մեր համաստեղության լուսադուն, առանց նրան կյանք չգա. Եվ մենք մնացած մոլորակներս բոլորը դառնում են արեգակի շուրջը։ Մի խոսքով արեգակը որպես լուսադու կենտրոնն է մեր համաստեղության։ Ինքն էլ իր հերթին բդդվում է ուրիշ համաստեղությունների շուրջը։ Բայց Հիսուս ասեց, ես եմ աշխարհի լույսը։ Հիսուս ոչ միայն հոգևոր կյանքի լուսադուն է, կյանքն է, նաև դիեզերքի կենտրոնն է։ Առանց նրան ամեն բան իր իմաստը կգործնի։ Ամեն բան անով եղավ և անոր համար եղավ։ Ամեն բան աստվածային ծրագրերը Հիսուսի վրա են, Հիսուսի չորս կողմն են բդդում, Հիսուս կենտրոնն է Աստծո ստեղծագործության, Աստծո ծրագրի եւ հոգեոր կյանքի եւ ավետարանի, նույնպես նաեւ մեր առօրյա կյանքի էլ կենտրոնը պետք է լինի Հիսուս։ Մենք պետք է որ միշտ նրա վրայով մտածենք, մենք պետք է աշխատենք ավելի լավ ճանաչել Հիսուսին, ավելի մոտ լինել նրան։ Մեր բոլոր խնդիրները իրեն տանել, իրմով ուրախանալ, իրմով մխիթարվել։ Մեր կյանքը պետք է լինի Հիսուս։ Եվ գիրքը, որի վրայով մենք սկսեցինք սերդել, այնպես մի թուղթ է, որ եբրայցի թուղթը Քրիստոսը շատ լավ ձևով ներկայացնում է մեզի։ Միակ թուղթն է, որ ավելի լավ ծանոթացնում է Տեր Հիսուս Քրիստոսին, թե ով է նա, և թե նա ինչ արեց մեզ համար, և թե նա ինչ էր պիտի անի դեր աբակային։ Մենք պետքություն ունենք լավ ծանոթություն ունենալ Հիսուսի վրայով։ Եբրայցի թուղթը գրվեց մի խումբ հրեա քրիստոնյաներին, որոնք մովսիսական օրենքից դուրս էին եկել, ընդունել էին Քրիստոսը, և քրիստոնյա հրեա լինելով եկեղեցի էին դարձել այդ ժամանակ, և շատ հարազանքներ ունեցան իրենք, իրենց ազգագիստների կողմից, և մի քիչ էլ իրենց գողոպուտը ստացվածքը գողոպտվեց, և համբերել էին իրենք այդ բոլորին, բայց քանի որ տեսանելի որևէ մի բան չէին ստացել, մի քիչ իրենք սկսել էին դադանվել, իրենց մեջ մարդիկ կային, որոնք նրանց ձեռքերը թուլացնում էին, և վախ կար, որ Քրիստոսը թողեին և դարձյալ մովսիսական գրոնքին դառնային, իրենց առաջվա գրոնքին դառնային։ Ուրեմն Բողոս Սարակյալը ճիշտ այս պահին էր, որ հանձնարավ այս թուղթը գրել, որպեսզի նրանց զգուշացնի, որ եթե հանգարս նրանք Քրիստոսը թողնեին և հետ իրենց մովսիսական գրոնքին դառնային, այլևս իրենց փրկություն չգար։ Այնպես որ նրանք պետք է որ ամուր բռնեին Քրիստոսին, Հիսուսին նայինք, մեր հավատքի առաջնորդին և գադարողին, որտև Հիսուս լավագույնն է, ամենալավն է, նրա նմանը չգա, նա բարձր է մարգարեներից, հրեշտակներից, Մովսեսից, Ահարոնից, դաջարից, զոհերից, ամեն բանից, այդ բոլորը շուկն են և խորհրդանշում են Քրիստոսը։ Ուրեմն բուն գերբարանքը Քրիստոսն է, մենք պետք է որ ամուր բռնենք Քրիստոսը։
Մենք ինչ գաղափար ունենք, ինչ կարծիք ունենք Հիսուսի վերաբերյալ, Քրիստոսի վերաբերյալ։ Մենք որքան ճանաչ ենք նրան։ Որքանով Քրիստոս դարձավ մեր կյանքի առանցքը, կենտրոնը։ Ամեն օր, ամեն օր։ Եղբայրներ, քույրեր, պետք է որ մենք ավելի լավ ճանաչանանք Քրիստոսին։ Ամեն բան արեք, որպեսզի Հիսուսի հետ մենք ավելի մոտ ապրենք, ավելի լավ ճանաչենք։ Այն ժամանակ մեր հավատքը շատ ավելի գայուն կլինի։ Ուրեմն մենք սկսեցինք շատ մասերով ու շատ կերպերով, այսպես սկսվեց Եբրայեցի թուղթը, շատ մասերով, շատ ժամանակներ, երկար ժամանակներ, շատ կերպերով, զանազան ձևերով Աստված խոսեց։ Աստված խոսեց հայրերի հետ, հին ուղտի հայրերի հետ, և խոսեց մարգարեների միջոցով։ Աստված խոսեց Աբակայի լինելիք այն մեծ ծրագրի վրայով։ Աստված խոսեց մարգարեների հետ Մեսիայի վրայով, որ պիտի հայտնվեր, որտեղ բոլոր ծրագիրը բդդվում էր Քրիստոսի շուրջ, առանց նրան ոչինչ պիտի չլիներ։ Դանիել մարգարեն գրում է Քրիստոսի վրայով և ասում է հանցանքը վերջացնելու, մեղքը հացնելու, անորոնությունը քավելու, հավիտենական արդարությունը բերելու համար 77-նյակ որոշված է Սուրբ քաղաքի վրա և քու ժողովրդի վրա։ Ուրեմն հանցանքը վերջացնելու, հավիտենական արդարություն բերելու համար, որի շատ կարիքը գա այսօր աշխարհում և խաղաղություն չգա, այդ բոլորը անելու համար սրպոց սուրպը պետք է որ օծվեր, գար, Քրիստոսը պետք է գար ինքը։ Ամեն ինչ կապված էր դրա հետ։ Եվ մարգարեները խոսեցին այն գալիք Մեսիայի վրայով։ Նաև Աստված խոսեց մարգարեների հետ և հանդիմանեց նրանց սխալները, նրանց ծուր ճամփաները, նրանց օրինազանցությունները, նրանց ձևաբաշտությունները հանդիմանեց, հանդիմանեցի մարգարեները։ Ես, Միքեան ասում է, վրեժխնդրությամբ լցված եմ Աստծո համար, իր ժողովուրդի հանցանքները խոսելու։ Թեև ժողովուրդը չէին սիրում այդպիսի մարգարեներին և սպաննում էին նրանց, Աստծո մարգարեները սպաննում էին, բայց նրանք քաչաբար վգայում էին։ Այսօր եթե մեկը փորձում է ճշմարտությունը խոսել, դեղ չունի, ասում են լավություն խոսողի գլուխը ձագ է, հետպես են ասում, չգիտեմ թե ոնց է ձագ, բայց հետպես են ասում, լավ ճիշտ խոսողը դեղ չունի, դեղ չունի, ինչպես անցյալում հիմա էլ նույնն է։ Ուրեմն Աստված մարգարենի հետ խոսեց, բայց այս վերջի օրերը իր որդիով խոսեց մեզի հետ։ Այս վերջի օրերը, սրա մասին խոսեցինք անցյալ անգամ, վերջի օրերը ուրեմն նշանակում են Քրիստոսի գալուստը, Մեսիայի գալուստը։ Եվ դրանք ըստ Սուրբ գրքի մենք բարձաբանեցինք, որոշ տեսանք, թե խորհրդանշում է թե Քրիստոսի առաջի գալուստը և թե միևնույն ժամանակ երկրորդ գալուստը։ Ուրեմն վերջին օրերը իր որդիով խոսեց, վերջին օրերը, երբ ժամանակը լծվեց, ինչ որ Աստծո ծրագիրն էր, նպատակն էր, օրենքի շրջանին ավարտվեց, ինչպես գրված է, երբ ժամանակը լծվեց, Աստված իր որդին ղրգեց, որ գնոճմէ եղավ և օրենքի տակ մտավ, որպեսի օրենքի տակ եղուները ազատի։
Երբ ժամանակը լեցվեց, երբ ժամանակը ավարտվեց, վերջին օրերը եկավ, այսինքն ինչ որ Աստված ուզում էր խոսել օրենքի շրջանին, խոսեց, եւ ինչ բանի համար որ այդ օրենքը տրված էր, իր գործը կատարեց եւ վերջացրեց. Ինչ էր արդյունքը այդ բոլորի? Օրենքի վաղճանը Քրիստոս է, ամեն հավատացյալի փրկության համար. 1500 դարվա մի ժամանակ տևեց օրենքի շրջանը, եւ չկարողացան օրենքը պահել, եւ Աստված էլ հենց դա էր ուզում, որպեսզի իրենք հասկանան, որ չեն կարող օրենքը պահել, որպեսզի Աստծո ձրի շնորհքը ընդունեն, Աստծո փրկությունը, որ Քրիստոսով է, ընդունեն եւ փրկվեն. Ցավոք սրտի հրեաները չհասկացան օրենքի նպատակը եւ ջանացին միշտ օրենքով արդարանալ եւ Մողոսարակյալ ասում է ես նախանձավ ես վկայում եմ որ նրանք նախանձավորություն ունեն Աստծո հանդեպ բայց ոչ գիտությամբ նրանք Աստծո արդարությունը չիմանալով ու իրենց անձնական արդարությունը հաստատել ուզելով Աստծո արդարությունը չհասան Երբ կադարվեց այս, ովքեր հասկացան, ովքեր էլ չհասկացան, այդպես էլ մնացին առանց հասկանալու մինչև այսօր, եւ այդ գեղձավոր հրյաները, իբրտե Աստծո օրենքն են պահում, իբրտե շապադորը գործ չեն անում, բայց ամեն խփայությամբ զբաղվում են, մինչև այսօր չհասկացան իրենք, Եվ այդպես էլ շարունակում են դեր, բայց Աստված, երբ այդ ավարդը վեց, այդ շրջանը վերջացավ, իր որդիովը խոսեցավ, Ուրեմն, ով էր որդին, որդին ավելի գերազանց է, ավելի լավագույն է, Քան մարգարեները, որոնց միջոցով Աստված խոսեց։ Մարգարեները այն մարդիկն էին, պրոֆիտ, այն մարդիկն էին, որոնք Աստծո ձեռքի դա գործածվում էին, որպես միջոց, որպես ծառա, Աստված կանչում էր եւ իր հոգիով էր լեցնում եւ այդ մարդիկ մարգարեանում էին։ Հետո Սուրբ Հոգին հերանում էր իրենցից։ Մարգարեն նաեւ նշանակում է գրագի վրա ջուրի պես երալ, որտեղ իրենք բորբոքված էին, ինչպես Հովհաննես Մկրտիչը Եղյայի հոգիով եկավ, Եղյան էլ շատ բորբոքված նախանձավոր էր Աստծո, նույնն էլ Հովհաննու Մկրտիչը, այն էլ բորբոքված էր դերոջը, նախանձով լցված էր եւ չէր զլանում հանդիմանել, Հերովտեսին էլ հանդիմանեց իր սխալ ընթացքի համար եւ ասեց գեղձավորներ հիմա գացինը ծարի արմատին տակ դրված է ուրեմն աբաշխարեցեք եւ աբաշխարության արժանավոր բդուղ բերեք եթե ոչ ոնց պիտի ազատվեք ինչպես պիտի ազատվեք գեհենի գրագից բայց որդին լավագույնն է Քրիստոս մարգարեներից շատ ավելի, անհամեմատելի, այս վերջին օրերը իր որդիովը խոսեցավ մեզի, ուրեմն այս նյութի շուրջը մի քիչ խոսենք ձեզ հետ միասին, և լավ գլիներ, որ մենք մեր դեդրակներ ունենայինք, ինչ լավ գլիներ այդ ամերիկյան եկեղեցիների նման, թուղթ մարդիտ ունենանք եւ լավ գլինի, որ մենք գրենք, արձանագրենք, որ հետո մի օր գբացենք եւ մեզի համար նորոգություն գլնի եւ գսովորենք։ Ուրեմն նախ պետք է իմանանք, իր որդիովը խոսեցավ նշանակում է իր որդիի մեջ խոսեցավ, ըստ բնագրի այդպես է իմաստը, իր որդիի մեջ խոսեցավ։ Շատ մտեղ էր մեր հայերեն ասվածաշունչի նոր գդագարանի մեջ,
Այդպես է գրված, գրված է իբրե Հիսուս Քրիստոսով, բայց պետք է հասկանալ Հիսուս Քրիստոսի մեջ. Մենք օրինակի համար Քրիստոս Հիսուսով սրբված ենք, արդարացած ենք, այդպես է գրված. Բայց բուն իմաստը մենք Քրիստոս Հիսուսի մեջն է, որ արդարացած ենք եւ սրբված ենք. Եվ Աստված էլ մեզի Քրիստոսի մեջ է նայում. Քրիստոսի մեջից է նայում մեզի, այդպես է նայում, եւ ոչ թե առանձին առանձին. Ուրեմն եկեք մի քանի համարներ ձեզ հետ միասին գարտանք եւ տեսնենք թե ինչպես Աստված իր որդու մեջ խոսեց. Նախ եկեք գարտանք Հովաննու ավետարանի առաջի գլխից եւ 17 համարից. Օրենքը Մովսեսի ձեռքով դրվեց, բայց շնորհքը ու ճշմարտությունը Հիսուս Քրիստոսի ձեռքով եղան։ Մովսես եղավ օրենքի դվիճը, այսինքն միջնորդը, բայց շնորհքը Հիսուս Քրիստոսի միջոցով եղավ։ Մի ուրիշ համար գարտամ, 5-րդ գլուխը, Հովաննու ավետարանի եւ 19 համարը։ Իսկ Հիսուս պատասխան տվավ ու ասավ անոնց հրեաներին. Ճշմարիտ ճշմարիտ կսեմ ձեզի, որդին ինքիր մե բան մնալ չի գրնար անել, միայն թե ինչ որ գտեսնե, ինչ որ տեսնե, զոր հայրը գնե, վասնզի ինչ որ անիկա գնե, նմանապես որդինալ նույնը գնե. Որդին իրենից բան մը չի անում, ինչ որ հայրն է անում, նա էլ նմանապես նույնն է անում, որովհետև հայրը որդու մեջ նույն բաներն է անում։ 6-րդ գլխից կարդանք, 38 համարը, 6-րդ գլխի, «Վասնզի ես երկինքեն իջա, ոչ թե իմ գամքը սնելու, հաբա անոր գամքը, որ զիս խրգեց, եւ զիս խրգող հորը գամքը այս է, որ այն ամենը, որ ինք ինձի դվավ չգործընցնեմ, անգե հաբա անոր հարություն արդել դան վերջին օրը. Քանզի զիս խրգողին գամքը այս է, որ այն ամենը, որ գհավադա, գտեսնե որդին և գհավադա անոր, հավիտենական կյանք ունենա, ես էլ անոր հարություն արդել դան վերջին օրը»։ Ուրեմն Հիսուս հորը գամքի մեջ է. «Ես երկինքեն իջա, ոչ թե իմ գամքը սնելու, հաբա անոր գամքը, որ զիս խրգեց»։ Գարձես թե Հիսուս անձնական գամք չունի, իր ամբողջ գամքը հիմնված է, հաստատված է հորը գամքի մեջ։ Գարտամ 12-րդ գլխից, գլուխ 12 և 44 համարից գարտամ, «Իսկ Հիսուս գաղաղագեր ու գսեր, այն, որ ինձի գահավադա, ինձի չի հավադար, հաբա զիս խրգողին, և այն, որ զիս գտեսնե, զիս խրգողը գտեսնե. Այն, որ ինձի գահավադա, ինձ չի հավադար», ասում է, «հաբա ինձ խրգողին գահավադա, ես չգամ», ուզում է ասել Հիսուս, «հաբա հայրը, որ ինձ խրգեց, և այն, որ ինձ գտեսնե, ինձ խրգողը գտեսնե»։ Վասնզի ես ինքիր մեզ չխոսեցա, հաբա հայրը, որ զիս խրգեց, ինք ինձի պատվիրեց, ինչ որ պիտի ասեմ, և ինչ որ պիտի խոսիմ, և գիտեմ, որ անոր պատվիրածը հավիտենական կյանք է, ուստի ինչ որ ես կխոսիմ, ինչպես հայրը ինձի ասավ, այնպես կխոսիմ»։ Անարժանաբար մի օրինակ ասեմ, դիվահար մգար լեգեոն անունով, և Հիսուս ասավ, «անունը ինչ է»։ Եվ նա ասեց, «լեգեոն», վասնզի մենք շատ որ ենք։
Ուրեմն Հիսուս հարցնում է այդ դիվարին եւ դիվարի մեջից դևերն են խոսում։ Ասում են մեր անունը լեգիոն է, այսինքն հռոմեական 5000-անոց մի գունդ։ 5000 հոգուց կազմված զինվորների մի գունդ է լեգիոնը, ասում են վասնզի մենք շատ որ ենք։ Ոչ թե ես կխոսիմ, հաբա հայրը ինքն է, որ իմ մեջս կխոսի։ Երեք երբ որ Աբրահամը, մենք շարժախ օրինակ ենք վերցրում, չէ՞, Աբրահամին, Աբրահամը եւ Իսահակի զոհը, եւ Աբրահամը ներկայացնում է հայրը, եւ Իսահակը ներկայացնում է որդին, Հիսուս Քրիստոսը։ Ու երբ որ Իսահակը զոհ պիտի լիներ, Մորիայի երկիրը, լեռան վրա, Աբրահամը իր հետ միասին գնաց, եւ փայտը, որ ներկայացնում է խաչը, շալլագը արավ Իսահակը, եւ Աբրահամը մի ձեռքը դանակը, մի ձեռքը գրագը, եւ այդպես գնացին։ Ինչ եք կարծում, Հիսուս երբ որ գնաց Գողգոտա խաչի վրա բարձանալու, մինակ գնաց միտի այնտեղ, միտի մինակ գնաց ինքը, երբ որ Իսահակը զոհ պիտի արվեր, Իսահակից ավելի շատ չէր դարաբում Աբրահամը, չէր դանջվում նրա հետ միասին։ Հաբա տեսնում եք, Հիսուս ասում է, հայրս երբեք չթողեց ինձ, երբեք։ Մի ուրիշ համար գարտամ դեզի, 14-րդ գլխի 8 համարը, եւ Իոթ համարից կարդամ դեզի, եթե ձիս ճանչնայիք, իմ հայրս էլ կճանչնայիք, եւ ասկե եդև կճանչնակ զանիգա, ու դեսակ զանիգա։ Մտածել ենք այս խոսքերի վրա։ Փիլիպոս ասում է, հայրը մեզի ցույց տուր, հերիք է։ Եթե ինձ ճանչնայիք, իմ հայրս էլ կճանչնայիք, եւ ասկի եդեւ իմ հայրս պիտի ճանչնակ, ու դեսակ զանիգա։ Ուրեմն Հիսուսին որ դեսնեին, հորը պիտի դեսնեին նրանք։ Այս վերջին օրերը իր որդիովը խոսեցավ։ Ոչ թե որդուն ուղարկեցին կմնաս տունը, իր որդու մեջ խոսեցավ, Աստված է որ խոսեցավ։ Եվ որ առաքելական եկեղեցին այդ բարձրացնում է ավետարանը, ասում է, ասե Աստված, այսին Աստված խոսում է։ Փիլիպոս ասավ անոր, դեր հայրը մեզի ցույց տուր, հերիք է մեզի, ասավ անոր Հիսուս, այսքան ժամանակ ձեզի հետ եմ, եւ ձեզ չջանցար Փիլիպոս, այսքան ժամանակ ձեզի հետ եմ, դեր հայրն ես փնտրում, այն որ ձեզ տեսավ, հայրը տեսավ, դուն ինչպես գսես, թե հայրը մեզի ցույց տուր, չես հավատար, թե ես հորը մեջ եմ, ու հայրը իմ մեջս է, այն խոսքերը, որոնք ես ձեզի կխոսիմ, ոչ թե իգիր մեզ կխոսիմ, հաբա հայրը, որ իմ մեջս է։ Ուրեմն այս վերջին օրերը իր որդիովը խոսեց, հայրը խոսեց, որդու մեջ խոսեց, որդին խոսեց, եվ Հիսուս ասում է աշակերտներին, շատ բաներ ունեմ ձեզի ասելու, բայց հիմա չեք կարող դանել։ Հովաննու ավետարանի 16-րդ գլուխն է, 12 համարը, ձեզի դագավին շատ բաներ ունեմ ասելու, բայց հիմա չեք կրնար դանել, այսինքն հիմա չեք հասկանա, բայց հետո պիտի հասկանաք, եվ որ Սուրբ Օգին ստանաք, նա ձեզի պիտի պատմի։
Իսկ երբ ինքը ճշմարտության հոգին գա, ամեն ճշմարտության բերի առաջնորդ է ձեզի։ Վասնզի ոչ թե ինքիրմե բերի խոսի, հապա ինչ որ լսե, զայն բերի խոսի ու գալիքները ձեզի բերի բատմե, անիգա զիս բերի փարավորե, վասնզի իմինես բերի արնե ու ձեզի բատմե, այն ամեն բաները զորոնք հայր ունի, իմսեն, անորա մար ձեզի եսիտե, իմինես բերի արնե ու ձեզի բատմե։ Հիմա եթե Հիսուս երկրի վրա մնար, այս 2000 տարի ինքը պիտի չավարդեր, որտև հնարավոր չէր, որ ինքը աշխարի բոլոր քաղաքները, երկրները գնար և ավարդեր այս բոլոր գործը։ Գամ Հիսուս որպես քահանայա պետ, իր զոհի արյան պետք է սրբարանը մտներ և ներգայանար հորը առջև։ Հետևաբար իր գործը շարունակող գար Սուրբ Հոգին։ Եվ Հիսուս ասեց. Երկինքի և երկրի բոլոր իշխանությունը ինձ տրվեց։ Եվ ես գնացեք քարոզեք, և ես ամեն օր ձեզի հետ եմ, մինչև աշխարի վերջը։ Եվ Հիսուս ելավ գնաց երկինք։ Այդ ո՞նց եղավ, մինչև աշխարի վերջը, ամեն օր մեզի հետ։ Ուրեմն Հիսուս գնաց հորը աջ կողմը նստավ, և Սուրբ Հոգին ուղարկեց, որը Հիսուսի հոգին է, Հիսուսի փոխանորդն է, Հիսուսի գործը շարունակողն է։ Եվ ինչ ասեց Հիսուս։ Ոչ թե ինքը իր մեջ պիտի խոսի, Սուրբ Հոգին ինքը իրենից պիտի չխոսի, ինչպես որ Հիսուս ինքը իրենից չէր խոսում, Հայրն էր խոսում, և ինչ որ Հայրը խոսում էր, այն էր ասում, նմանապես նույն է Սուրբ Հոգին, վասնզի ոչ թե ինքը իր մեջ պիտի խոսի, հապա ինչ որ լսե, զայն պիտի խոսի ու գալիքները ձեզի պիտի բատմե, անիգա զիս պիտի փառավորե, Սուրբ Հոգին պիտի չգա ինքը իրեն փառավորելու, նրա գործը Հիսուսի գործը առաջ տանելն է, Հիսուսին ներգայացնելն է, Հիսուսին հավատացյալի մեջ ձևագերբելն է, Հիսուսի գործը առաջ տանելն է, վասնզի իմինես պիտի արնե ու ձեզի բատմե։ Եվ մինչև այսօր Սուրբ Հոգին երկրի վրա է և Քրիստոսի գործը առաջ է դանում, որովհետև Քրիստոս իր հոգիովը ներգա է, որովհետև Հիսուս ներգա է, Հայրը ներգա է։ Մենք հավատում ենք Հայրը որդին Սուրբ Հոգին, որովհետև մեկ ասված, անբաժանելի։ Հիսուս ասեց. Այն որին պատվիրանքներս կբահե, բիդիկանք անոր Հայրը և ինքը, բիդի գանք անոր և անոր քով օթևան բիդի ենենք։ Առարգայական ձևով մի փնդրի թե դա ինչպես կլինի, հավատա դու, դու հավատա։ Այն որ ինձի գսիր է, իմ պատվիրանքները ստողբա է, ու ես և Հայրը անոր քով բիդի գանք, քու կողմից անելիքներդ, եթե սիրում ես նրան, նրա պատվիրանքները բայի, որ ասեց, մեկս մեկ սիրեք և իրարու բեր գրեք, այս է, բոլոր Հիսուսի ասածը, և մնացածը, թե ինչպես Հայրը և որդին պիտի գան, և քու մեջդ օթևան պիտի անեն, Սուրբ Հոգին էլ երրորդությունը, այդ իր գործն է, դու հավատա միայն, հավատա, հավատա։ Ուրեմն այս վերջին օրերը իր որդիովը խոսեցավ ասված, իր որդիի մեջ խոսեցավ ասված, մինչև այսօր ասված խոսում է, իր Սուրբ Հոգիովը խոսում է, բամը ունի ասելիք աշխարին, բամը ունի ասելիք մեզի։ Ուրեմն որդին առավել է, քան մարգարեները։ Եբրայեցիս երկրորդ գլուխ առաջին համար։ Անոր համար, ինչի համար, անոր համար, որ որդին առավել է մարգարեներից, անոր համար պետք է մեզի ալ ավելի ուշադրություն դար մեր լսած բաներուն, ինչ որ ասված խոսում է ավետարանի միջոցով, պետք է մեզի ավելի ուշադրություն դալ, ավելի զգուշ լինել մեր լսած բաներին, որ չլատ երբեք բակսենք,
Բագասել նշանակում է վրիբել, վրիբել։ Վարսնս եթե այն խոսքը որ հրեշտակներուն ցերկով զրուցվեցավ, հաստատուն եղավ, եւ ամեն հանցավորություն ու անհնազանդություն արտար հատուցում արավ։ Այսինքն հին ուղտի ժամանակ, երբ որ այսօ խոսքը դրվեց, անհնազանդ եղողները բաժվեցին։ Եվ հիմա ասում է Արաքյալը, հաբամենք, հաբամենք, ինչպես պիտի ազատինք, եթե անհոգ լինենք, այնպիսի մեծ փրկություն է մը, որ խոսելուն սկիզբը դերոճմեն արավ։ Այսինքն Աստված իր որդիով խոսեցավ, ու լսողներուն ձերքով, լսողներն էլ Արաքյալներն են, մեզի հաստատվեցավ, մեզի էլ ավետարանի միջոցով եկավ, Աստված էլ վկայեց նշաններով ու հրաշքներով և զանազան զորություններով ու Սուրբ Հոգիի բարգևներովը, ինչպես ինքը գամեցավ։ Ուրեմն Աստված մինչև այսօր վկայում է Սուրբ Հոգիի միջոցով, Աստծո խոսքի միջոցով, և մենք մնում ենք, որ ավելի ուշադրություն տանք Աստծո խոսքին, թե Աստված ինչ է ասում մեզի, մեզի մի բան ունի ասելիք, մի բան ունի ասելիք։ Այս վերջին օրերը իր որդիովը խոսեցավ, ով էր որդին, ով էր որդին։ Եթե հարցնես Եհովայի վկաներին, գասեն ստեղծվածներուն Անդրանիկը, ստեղծվածներուն Անդրանիկը, իբրև Աստծո ստեղծածների առաջինն է ինքը, դա էլ մենք ենք։ Այսպես Հիսուսին դասում են որպես ստեղծվածների գարկը։ Ուրեմն գարտում ենք իր որդիով խոսեցավ մեզի, որ ամեն բանի ժարանք դրավ, նախ որդիի համար գրված է ժարանք, ինքը ժարանք է, ամեն բանի վրա ժարանք դրավ։ Այ գարտանք Սաղմոսը, Սաղմոս երկուսը, որտեղ Դավիթ Մարգարյանում է, ինչու հեթանոսները խրովություն գնեն ու ժողովուրդները բարապան կմտածեն, երկրի թագավորները ինքս ինքնին կհաստատեն ու իշխանները մեկտեղ խորհուրդ կնեն, դերոջը դեմ ու անորոշյալի դեմ, ասելով, գոդրենք անոնց կաբերը ու մեզ մեջ ձգենք անոնց լուծը, երկինքը բնակող անոնց վրա պիտի ծիծաղի, դերը ձաղը պիտի նեզանոնք, այնադեն իր բարգությունով պիտի խոսի անոնց և իր սրտմտությունով պիտի խրովցնե զանոնք, ասելով, ես օձեցի իմ թագավորս, իմ Սուրբ Լերանս Սիոնի վրա, հրամանը պիտի պատմեմ, դերի ինձ իսավ, դու ինձ որդիս ես, ես այսօր քեզ զնա, խնդրե ինձ մե ու հեթանոսները քեզի ժառանգություն պիտի դամ ու երկրի ծայրերը քեզի ստացվածք։ Ուրեմն խնդրե ինձ մե ու հեթանոսները քեզի ժառանգություն պիտի դամ, բոլոր դիեզերքը որպես ժառանգություն դրված է Քրիստոսին, որպես Աստծո ժառանգը։ Գարտում ենք Մատթեոսի ավետարանը, այնտեղ վերջում, երբ որ երկինք դեռ չէր ամբարձել, ինչ ասեց Հիսուս։ Մի քիչ առաջ հիշեցի այդ մասին, 28-17-ը, ու երբ զանիկա դեսան երկրպագություն արին անոր, բայց ոմանք տարագուսեցան, և Հիսուս մոտենալով խոսեցավ անոնց ու ուսավ, ամեն իշխանություն ինձի դրվեցավ երկինքի ու երկրի մեջ, ամեն իշխանություն, երկինքի մեջ ինչ կա, որոշ բան մգիտենք, կամ դեր շատ բան չգիտենք, կամ բոլորով ինչ չգիտենք, ինչ որ երկինքը կա, ինչ որ երկրի վրա կա, բոլորը ժառանգություն է դրված, իշխանությունը Հիսուսին է դրված։ Սատանան ասում է, որ արի համոզեմ քեզի, համոզվի, լավ գլնի, որ մի անգամ երկրպագի ինձի, ես բոլոր աշխարհի թագավորությունները քեզի կտամ, ինչ ես ուզում, որպես թագավոր չես եկել դու։
Հիսուս չէր եկել երկրի վրայից մի թակավորություն առնելու, նրա թակավորությունը երկնքից էր։ Նա պետք է գնար հորը մոտ եւ օրինավոր ձևով ինքը թակավորությունը հորից պետք է առներ այդ ժառանգությունը։ Եվ Հիսուս մերժեց։ Ուրեմն Դանիելը մարգարյանում է աբարնի ձևով Հիսուսի աբակային գալիք ժառանգությունների վրա 7-րդ գլխի եւ 13 համարից կարդա մի երկու համար գիշերվա դեսիլքների մեջ կտեսնեի եւ ահա երկինքի ամբերով որդվո մարդու նման մեկը գուկար ու մինչեւ հինավուրցը եկավ եւ զանիգա անոր արջեւ մոտեցուցին ու անոր իշխանություն բադիվ ու թակավորություն դրվեցավ որպեսի ամեն ժողովուրդները ազգերը ու լեզուները անոր ծառայություն ունեն Անոր իշխանությունը հավիտենական իշխանություն է, որ չանցնիր ու թակավորությունը չավրվիր։ Ուրեմն անոր իշխանություն բադիվ թակավորություն դրվեցավ, որպեսի բոլոր ազգերը նրան ենթարկվեն։ Այս թակավորությունը դեր չի արել ինքը, բայց ինչպես որ Արագի մեջ խոսեց, ազնվական մարդը հերու երկիր գնաց թակավորություն առնելու ու ետ գալու։ Հիսուս թակավորություն առած փառքով ու զորքով պիտի գա, որպեսի երկրի վրա թակավորի։ Դեսեք, ինչ է ասում Գողոսացի ստեղծի մեջ Արաքյալը, առաջին գլուխ և 16 համար է, Վասնզի ամեն բան անով ստեղծվեցավ, ինչ որ երկինքը ու ինչ որ երկրի վրա։ Անոնք որ գերևնան եւ անոնք որ չեն գերևնար, թե աթորները, թե դերությունները, թե պետությունները, թե իշխանությունները, բոլոր բաները անով ու անոր համար ստեղծվեցան։ Անոր համար ստեղծվեցան։ Քրիստոս հորը ժառանգն է։ Գիտեք որ ըստ օրենքի հինուխտի ժամանակ Անդրանիկ որդին ժառանգության մեծ մասը ինքն էր ընդունում հորից, ինքն էր դերը։ Եվ Հիսուս որպես Անդրանիկ որդի բոլոր ժառանգության դերն է ինքը, և իր համար ստեղծվեց ամեն բան։ Եթե Հիսուսը վերցնես տիեզերքից, ստեղծագործությունը իր իմաստը կգործնի, իմաստ չի ունենա այլևս։ Ամեն բան անով եւ անոր համար եղան։ Կարդամ Ֆիլիպեցիս 2-րդ գլուխը եւ 11 համարը։ Որտեղ որ ասում է Հիսուս այնքան խոնարհվեց եւ Աստված էլ նրան այնքան բարձրացրեց, որբեսի Հիսուսի անունին ամեն զունգ ծրի, երկնավորներուն ու երկրավորներուն եւ սանդարամիդականներուն, եւ ամեն լեզու դավանի տե Հիսուս Քրիստոս Տեր է, հորը փառք Աստծո փառքին համար։ Ուրեմն Աստծո փառքի կամ ժառանգության միակ եւ բացարձակ Տերը Հիսուս Քրիստոսն է։ Ամեն բանի վրա ժառանգ դրավ։ Եբրայցի թուղթը գարտանք 2-րդ գլուխ 7-8-ը։ Ամեն բան անոր ոտկերուն դա հնազանդեցուց, ուստի ամենը, որ անոր հնազանդեցուց, անոր չհնազանդած բամը չծկեց։ Ամեն բան անոր ոտկերուն դա հնազանդեցուց, Քրիստոս, որ մեզ ժառանգ, հորը։ Աստծո ժառանգներ։ Ուրեմն մենք Քրիստոսի մեջ ինչ ունենք, որպես ժառանգներ։ Գարտանք Հռոմեացի թուղթը 8-րդ գլուխը 17 համարը։ Եվ եթե որդիներ, ուրեմն ժառանգներ, Աստծո ժառանգներ ու Քրիստոսի ժառանգագիցներ, որպեսզի եթե իր չարչարանքներուն գցորդը լանգ, իր փառքին այլ հաղորդը լանգ։ Ուրեմն եթե մենք Աստծո որդիներ ենք, Քրիստոսի եղբայրներն ենք մենք։
Եվ խոստմունքին նայելով ժառանգներ ենք մենք Քրիստոսով։ Մենք Քրիստոսի հետ ժառանգագիցներ ենք։ Ինչ որ ինքը ունի։ Գաղադացիս թուղթը գարտանք, Գաղադացիս 3-րդ գլուխ եւ 29-ն համարը։ Հապա եթե դու Քրիստոսին եկ ուրեմն Աբրահամի սերունդ եք ու խոստմունքին նայելով ժառանգներ։ Մենք, որ Աբրահամի մեզ ենք հավատում, մենք Աբրահամի որդիներ ենք կոչվում, հավատքի որդիներ։ Ուրեմն, եթե Աբրահամի սերունդ ենք, խոստմունքին նայելով ժառանգներ ենք մենք, Քրիստոսի ժառանգագիցներ ենք։ 4-րդ գլուխ 7 համարը։ Ուստի ալ զարաչ ես, հապա որդի, եւ եթե որդի, ալ Աստծո ժառանգը Քրիստոսով։ Մենք Աստծո որդիներ ենք եւ Քրիստոսի հետ միասին ժառանգագիցներ ենք մենք։ Ուրեմն մենք տեսանք Քրիստոսի մեջ, հավատացյալը Քրիստոսի մեջ, Քրիստոսի հետ բաժին ունի իր ժառանգությունից։ Հիմա մենք ասենք, որ իմ հոգիս փարգավի մնացածը ինչ ուզում է թող լինի։ Այդպես չպետք է ասենք։ Շատ բաներ կան, շատ բաներ կան։ Օրինակի համար դու չէիր ցանկավոր երկրի վրա ապրեիր ավելի մի բարեկեցիկ կյանքով, քան թե զրգանքներով ապրեիր։ Իհարկե կուզեիր, որ ամեն հարմարությունները ունենայիր, ավելի լավ ձևով ապրեիր երկրի վրա։ Ուրեմն երկնքում էլ մի բան կա, չէ՞։ Աստված անիրավ չէ, որ ասում է ձեր վարձը մոռնա, մի բան կա։ Ուրեմն մենք Քրիստոսի մեջ ժառանգիցներ, ժառանգորդներ ենք։ Գարտանք Եփեսացիս թուղթի առաջի գլխի 14 համարը։ Սուրբ Հոգուի շնորհքով մենք կնկվեցանք, երբ մենք հավատացինք մեր ավետարանը, որ մեր ժառանգը լալուն գրավն է, մինչև ստացվածքի փրկությունը։ Ուրեմն Սուրբ Հոգին մեր ժառանգ լինելու կամ Քրիստոսի ժառանգագից լինելու գրավն է, այսինքն աբացույցը։ Մենք որ հավատացինք Քրիստոսին, Սուրբ Հոգին ստացանք, դա աբացույցն է, որ մենք ժառանգներ ենք, եւ այդ գրավականը մեր մեջ պիտի մնա մինչև ստացվածքի վերջնական փրկությունը։ Մի համար եւս կարդամ ձեզի առաջին Կորինթացից 3-րդ գլխից եւ 22 համարը։ Վասնզի ամեն բան ձերն է, թե Բողոս, թե Աբողոս, թե Գեպաս, թե աշխարը, թե գյանքը, թե մահը, թե ներգա բաները, թե գալիքները, ամեն բան ձերն է, դուք էլ Քրիստոսին եք, Քրիստոս ալ Աստծո։ Ուրեմն Հիսուս ասում է, ինչ որ հայրը ունի, իմս է, եւ ինչ որ ունիմ, ասում է, ձերն է։ Տեսնում եք, մենք Քրիստոսի ժառանգագիցներ ենք։ Այս վերջին օրերը իր որդիովը խոսեց, որ ամեն բանի վրա ժառանգ տրավ։ Դա ուրեմն մեր ժամանակը ավարտվեց, մենք շատ չհոգնենք, այսպես պիտի աշխատենք կամաց-կամաց, որքան հնարավոր է Քրիստոսին ավելի լավ ծանոթանանք մենք, նրա ով լինելը, որպեսզի մենք ավելի Հիսուսին սիրենք, ավելի մոտ լինենք նրան, մեր կյանքի կենտրոնը թող լինի ինքը, եւ մեր բոլոր հարցերը Քրիստոսի հետ լուծենք, եւ մի օր էլ գիտենք, որ ինքը պիտի գա փառքով ու զորքով, եւ հավիտյան մենք իրեն հետ պիտի լինենք։ Տեր օրհնի ձեզի, ամեն։